Գյուղական բնակավայրի համար մի փոքր անսովոր տեսարան է, լվացվում են ասֆալտապատ փողոցն ու սալարկված մայթերը։ Դիլիջան համայնքի Թեղուտ գյուղի անցյալ տարի կառավարության աջակցությամբ հիմնանորոգված մոտ 3 կիլոմետր երկարությամբ գլխավոր ճանապարհն է, որը փոխել է գյուղի տեսքը, մուտքի առաջին տպավորությունը։ Բայց ճանապարհաշինարարները Թեղուտում պարապ չեն մնացել։ Հիմա էլ սուբվենցիոն ծրագրով կառուցում են գյուղամիջյան միաժամանակ մի քանի ճանապարհ, ընդհանուր 1 կիլոմետրից ավելի։ Առաջին տուֆապատման ծրագիրն է, բայց ոչ առաջին սուբվենցիան։ Սուբվենցիոն ծրագրով կատարվել է ջրագծի կառուցում 9 կիլոմետր երկարությամբ, որը այս պահին ապահովում է ամբողջ գյուղը շուրջօրյա ջրով։ Խմելու ջրի խնդիր այլևս չունենք գյուղում։ 24-25 թվականներին ավարտվել է, 26 թվականի սուբվենցիով ծրագրով սկսել են գյուղամիջյան ճանապարհների տուֆապատման աշխատանքները, 4 փողոց, մոտ 1600 գծամետր տուֆապատում պետք է իրականացնենք, ընտրվել է շատ կարևոր ճանապարհները։ Գյուղի ճանապարհների խնդիրը մոտ 35-ից 40%-ով լուծվում է։ Ծրագրի ընդհանուր արժեքը 155 միլիոն դրամ է, որի 65%-ը պետության մասնաբաժին է։ Ապրիլի սկզբից մեկնարկած շինարարությունը ընթանում է մի քանի ուղղությամբ։ Ճանապարհները վերանորոգվում են կապիտալ, դրանք ջրահեռացում, սելավատարների վերանորոգում, հենապատեր կան փողոցներ, որոնք որ ամբողջությամբ սկզբից մինչև վերջ տեղադրվում են հենապատեր։ Սա 11-րդ փողոցն է, ունի 330 գծամետր երկարություն, որտեղ որ խնդրահարույց է։ Միշտ սելավները ճանապարհը քշում տանում են, ամենակարևոր փողոցներից մեկն է։ Շատ շարժ կա, սա այնպես է սարքվելու, որ նախ ջուրը վնաս չտա, հետո ինքը դիմանա շատ երկար։ Այս ճանապարհները նաև զբոսաշրջության առումով են կարևոր, ասում է գյուղի վարչական ղեկավարը։ Դիլիջան համայնքի բնակավայրերից վերջին տարիներին այստեղ ամենաշատ հյուրատներն են կառուցվել։ Մեր գյուղի դիրքը այնեցա, որ ուղիղ տարածք չի, տուրիզմի հետ կապված բոլոր հյուրատները հիմնական գյուղի մեջ է, ու այդ ուղղություններով շատ ունենք հյուրատներ, հենց այս ճանապարհների ուղղություններով։ Շատ մեծ ներդրում է սա, համ համայնքի համար, համ տուրիզմի համար։ Ճանապարհները պատրաստ կլինեն մինչև օգոստոսի վերջ, իսկ ճանապարհաշինական ծրագրերը կշարունակվեն։ Նարայ Ոսկանյան, Գայանե Թամամյան, Վահե Թամամյան, լուրեր։